Ժամկետային զինծառայողներին հարկադրել են քվեարկել падգամավորի Թեկնածու իօկտին պաշտպանության նախարարության հրամանատար է դատվում որոշում 2018 թվականի խորհրդանական ընտրություններում զորամասի մի խումբ ժամկետային զինծառայողների հարկադրել էին քվեարկել ազգային ժողովի падգամավորության Թեկնածու Արայիկ Աղաբաբյանի օկտին եւ այդ առարկի համար դա տանում էր հայտնվել ՊՆ հրամանատար մասնավորապես Նորայր Խաչատրյանին մեղադրանք էր առաջադրվել որ նա լինելով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության Ն զորամասի 3-րդ ուսումնական գումարտակի հրամանատարը 2018 թվականի դեկտեմբերի 9-ին նշանակված ազգային ժողովի արտահերտ ընտրությունների օրը օգտագործելով ծառայողական կախվածությունը հարկադրել էր նույն զորամասի մի խումբ ժամկետային զինծառայողների քվեարկել падգամավորության Թեկնածու Արայիկ Աղաբաբյանի օկտին։ Այս առարկի համար Նորայր Խաչատրյանը հայտնվել էր դատարանում։ Եվ ահա, 4 տարի անց դատարանը կայացրեց որոշում։ Ամբաստանյալ Նորայր Խաչատրյանին մեղավոր ճանաչել 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 154-րդ հոդվածի 3-րդ մասով, որը համապատասխանում է 2021 թվականի մայիսի 5-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 217-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետին։ Նախատեսված հանցավոր առարկի կատարման մեջ եւ նա նկատմամբ նշանակել է հազատազրկման ձևաչափ պատիժ 3 տարի ժամկետով։ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 70-րդ հոդվածի կիրառմամբ ամբաստանյալ Նորայր Խաչատրյանի նկատմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառվեց, սահմանելով փորձաշրջան 4 տարի ժամկետով։ Հրամանատարը Վերոնշալ վճիռը բողոքարկել է վերաքննիչ դատարան։